Dur dedim ben dur ya sana. Aa, neymiş kedi? Şer peri kedi. Kürin meçenge hosi. Oy! Merkürü kürapede. Resler gön. Gıda kedi! Oysa gön. İnç bez gabik. Neyin kürati neyles? Kakan. Hani kist aşka davar şoga vurdu. İsk, hin rejimen? Hin rejimen abuş! Adi inçin? Teşpapta var, hin rejimen şapçık tarabaz dok. Laf. İsk. Nor rejimen! Adi inçin? Abuş! Nor rejimen şapçık tarabaz dok. Aden, aden, halazank değil, gerazenk, beri kohki, komleş, kuhi, kohmek. Baran. Baran! Sezon le bandito. Das ist bandidisch! Banditi! Ani banditi, durak! Kude! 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 Zappel basch! Es sind gern du, Kjura zinneret. Kholde geht uns an Meshtag, watze. Oh, schön! Kapitalizmi kurtas fıçınları, talaçinin u dem ama şoka verta gar mi asta gar uçan aracın şu tuna, yevaylen yevaylen. Bat. Yeşem bir sada. Anta garaje, irenz. As son sana az gezon da uçuna. İnci abili yaran diye muş bitti da bay kalışar mı gelo? Cişte kurtas kişma gadaş var ana, bacaro borcer kuri meç. Çıkar da sakal kain bacaro nes. Azele tay bacaro nero. Gidar tutun uçun. Հավոտ է։ Իմ կարսս պիտի լա, նախ եվ առաշկազմակ երբ էլ պաժանումները։ Դասոգարկում իմ պաժանումները։ Եվ ասոնց, սուստալը զանում ծերպերելու միջոսները։ Պետք է կրվի պատրաստի։ Բայց! Հատիկա հետ գորս չեմ։ Ոյս է գորս։ Խոստովանը ազգի տարաչ։ Ինչ խոստովան եմ ծավագես։ Խոստովան է, որ կներգասնես միջնադարյան կերականությունը, խավարամտությունը և օբսկյուրանտիզմը։ Մեղաստո, ադ ինչ էր ծավագես, պամը չի հասկացանք։ Երդում գնե, տակ, շատ տակ, Երմանակությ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  Yegor! Ese şovertit, tetun oves. İnç esem, bolor el inzi lat gıcan çana. Ove! Me çuhi rese! Sirgon! Yev inç el un inzi el çuhi rese? Eç inç yerek bo, yer bu ay, çoz roçka, mek hadan eş! Amon! Amon! Եվ այդ բոլորը, արդյունք է ձեզի պես անիշ կյուացերով վերակո իր գործ դրված թարավոր գեղեքումներում։ Ձեզ մեկ գործած է, ամա, ձեզ մեկ ես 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 մեկ որոնք պետք է որ իտպրնական տշտամին են նալային։ Հես է գով։ Ասե ժորդիտ, հեշապատը կանի անգամ գջաչես հեսի տունի մեջ։ Երկու երեկ անգամ ծավագս ինչ գիտնամի հես։ Տեսակ, տեսակ բոլորը։ Եթա, եթա կնշանագե, տոր, հավի� Ո՞վ է։ Պայտար մը գ
Եշը բայտի գարիք ունի։ Ես անգազեմ չմի բայտամի։ Պիտ կործադուր եմ ես։ Ա մեղկ է հայվանը։ Հրես տեկո։ Հասեքո։ Մեղկնան հայվանն էլ։ Դու ես։ Ես ասկինան կործադուր ունել ու կարովորություն է սովինցի ճապան։ Սովինցի։ Հրես տեկո եշ աշկություն կարոզելու հայերու եւ քուրդերու միջեւ քուրդերու մեջ բնական ներծուկներն են հարգե աշտեր կանանուն ծրտ միշտես տրես Thank you.
Եկավ իգեղեցուն մեջ են կողցավ։ Sarah!
կարտալ նամակը, պատրեց իմ նամակը, կարով արձակ ես կարտալ, ես չեմ։ Քեզի համար դժվար բան է գրագի տալ ռեսի տունն ու գոմաբո գրագի տալ ռեսի վայրացեն երկիրերս են Որոնք պիտակասավորվին և պիտի տան իրեց արդյունք։